Բարև ձեզ։ Այս թողարկմանը կխոսենք այն մասին, թե ինչպես ու ինչու է Բաքուն կարողանում միակողմանի անցակետ տեղադրել Լաչինի միջանցքում։ Առաջիկայում ինչ ռիսկեր են ստեղծվելու ոչ միայն Արցախի, այլ նաև Հայաստանի համար։ Բաքուն իրեն բնորոշ գործելավոճի համաձայն անցակետի տեղադրումից մեկ շաբաթ առաջ ՊՆ մակարդակով սկսեց կեղծ լուրեր տարածել, որոնցով հստակ նախազգուշացնում էր, որ գնալու է գործողությունների։ Ապրիլի 23-ին Ադրբեջանը հերթական անգամ հասկանալով, որ անպատիժ է մնալու, մեծ տեխնիկա կուտակեց Լաչինի միջանցքի ավելի ստույգ Հակարիի կամուրջի մոտ եւ սկսեց անցակետի տեղադրումը։ Նույն օրը մենք նաեւ զոհ ունեցանք։ Սոտքի հատվածում տեղակայված հայկական դիրքում հակառակորդի կրակոցից զոհվեց զինծառայող Արտյոմ Պողոսյանը։ Դրանից անմիջապես հետո Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ հրավիրվեց Անվտանգության խորհրդի հրատապ նիստ։ Նիստի ժամանակ ընդունվեց հայտարարություն։ Այդ քայլով Արցախի ժողովուրդը վերջնականապես դարձել է պատանդ Ադրբեջանի ձեռքում, էթնիկ զտման աճող ռիսկով, իսկ եռակողմ հայտարարության հետագա գործունեությունը լրջորեն վտանգված է։ Դիմում ենք եռակողմ հայտարարության կողմերին եւ հատկապես Ռուսաստանի Դաշնությանը անհապաղ քննարկումներ սկսելու Արցախի շրջափակման վերացման, ադրբեջանական անցակետի տեղադրման կանխարգելման եւ Արցախի ժողովրդի անվտանգության իրական երաշխիքների ապահովման շուրջ։ Ակնկալում ենք ամենակարճ ժամկետում գործուն քայլեր Արցախի ժողովրդի առջև ծագած անվտանգային եւ հումանիտար հիմնախնդիրների լուծման ուղղությամբ, որոնց բացակայությունը թույլ կտա Արցախի իշխանություններին եւ ժողովրդին որոշելու իրենց հետագա անելիքները։ Հիշեցնենք, որ անցակետի տեղադրման մասին առաջարկ պաշտոնապես Ալիևը արել էր փետրվարին Մյունխենում ԱՄՆ պետքարտուղար Բլինքենի միջնորդությամբ Փաշինյանի հետ կայացած հանդիպման ժամանակ։ Դրանից որոշ ժամանակ անց Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը հայտարարել էր, որ Հայաստանը չի բանակցում Լաչինի միջանցքում անցակետ տեղադրելու օրակարգի շուրջ։ Նա նշել էր. Լաչինի միջանցքի եւ նրա ռեժիմի շուրջ բանակցությունները վաղուց ավարտվել են եւ կարգավորումները տեղ են գտել 2020 թվականի նոյեմբերի 20-ի պայմանագրում եւ ըստ այդմ նոյեմբերի եռակողմ հայտարարության մեջ ըստ որի ես գրեթե բառացի եմ կարծեմ թե մեջբերում Լաչինի միջանցքը մնում է ռուսական խաղապահ ուժերի վերահսկողության տակ եւ Ադրբեջանը երաշխավորում է այդ միջանցքով երկկողմ անխափան երթևեկությունը։ Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ ղեկավար Լավրովը եւս փետրվարին իր ադրբեջանցի գործընկեր Բայրամովի հետ Բաքվում կայացած ասուլիսի ժամանակ հայտարարել էր. Լաչինի միջանցքի աշխատանքը պետք է համապատասխանի Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների միջև առաջին համաձայնագրի նորմերին։ Հսկիչ անցակետի ստեղծում նախատեսված չէ։ Սա ցույց է տալիս, որ նոյեմբերի 9-ի եռակողմ փաստաթղթի երկու կողմը հստակ հայտարարում է. միջանցքում անցակետ չի կարող տեղադրվել, բայց երրորդ ադրբեջանական կողմը արհամարում է նրանց այս հայտարարությունները եւ անցնում անցակետի տեղադրմանը։ Դրանով իսկ Բաքուն իջիկ է դարձնում նոյեմբերի 9-ի հայտարարությունը, փորձելով ստեղծել նոր իրողություններ գետնի վրա։ Մինչ այդ էլ Ադրբեջանը բազմիցս խախտել է այս չարաբաստիկ հայտարարության դրույթները, բայց եթե Ադրբեջանը մարսի անցակետի տեղադրումը եւ մենք այդ ֆոնին մատնվենք անգործության, ապա երկարաժամկետ առումով դա դառնալու է սպառնալիք ոչ միայն Արցախի, այլև Հայաստանի համար։ Դրա մասին են փաստում նաև ադրբեջանական մեդիատիրույթում հայտնվող տեսակետները։ Օրինակ, քաղաքագետ Ֆարհադ Մամեդովը նշել էր, որ անցակետի տեղադրման արդյունքում շուտով նորից օրակարգ կգա այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցը։ Ուշագրավն այն է, որ այս վտանգավոր զարգացումները կարծես աննկատ են մնում Հայաստանի հանրային դաշտում եւ մեդիատիրույթում։ Եղած անդրադարձներում էլ խնդիրը նետվում է ռուսների դաշտ։ Այո, դա նրանց պատասխանատվության գոտին է, բայց Արցախում ապրում է 120,000 հայ, նրանցից 30,000-ը երեխաներ են եւ նրանք կանգնել են անվտանգային լուրջ սպառնալիքի առաջ։ Բացի այդ, Ադրբեջանը էականորեն փորձում է սահմանափակել սննդի եւ առաջին անհրաժեշտության ապրանքների մատակարարումը Արցախ, դրանով իսկ դրթելով մարդկանց լքել իրենց հայրենիքը։ Պատահական չէ, որ հայերի արյունը քյաբաբի վրա լցնող ռասիստական հակումներով աչքի ընկած լրագրող Ֆարդինի Սազատեն իր տելեգրամյան ալիքում գրել էր. Նրանց պետք է տալ ժամանակ եւ կանաչ միջանցք Ղարաբաղից դուրս գալու համար։ Իհարկե պայմանով, որ դուրս գալուց առաջ հանձնեն զենքերը։ Այս ֆոնին Հայաստանի իշխանությունները տարված են առօրյա հոգսերով եւ տպավորություն է, որ Արցախում ստեղծված իրավիճակը առանձնապես չի ուզում իրենց եւ անվտանգային ռիսկեր չի պարունակում մեր բոլորիս համար։ Միայն միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանն էր նշել, որ Հայաստանը կդիմի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։
քանի որ Ադրբեջանը հրաժարվում է կատարել ՄԱԿ-ի Արդարադատության դատարանի փետրվարի 22-ի որոշումը, որը պարտավորեցնում էր անհապաղ բացել միջանցքը։ Այս զարգացումների ֆոնին ռուսական կողմը որոշում է փոխել Արցախում իր խաղաղապահ զորակազմի ղեկավար գեներալ-մայոր Անդրեյ Վոլկովին եւ նրա տեղը նշանակել գեներալ-գնդապետ Ալեքսանդր Լենցովին։ Եթե ռուսական կողմը կարողացավ հարկադրել ադրբեջանցիներին հավաքել իրենց անցակետը, ապա դա էականորեն կզսպի Բաքվին։ Իսկ եթե ոչ, ապա իրադարձությունները վերջնական դուրս կգան ռուսների վերահսկողությունից եւ նրանց համար հարավային Կովկասում կբացվի Պանդորայի արքղը։ Բայց անշուշտ, մեր թիվ 1 խնդիրը Արցախում ապրող մեր հայրենակիցների օրորի խորացող անվտանգային խնդիրներն են եւ Արցախի հայկականության պահպանումը։ Ամփոփելով նշենք, եթե մենք որպես պետություն եւ հանրություն շարունակենք այսպես օտարված ու դիտորդի պես հետևել Արցախում ընթացող զարգացումներին, ապա հավաստիացնում եմ, հաջորդիվ թիրախում կլինեն հենց Հայաստանի Հանրապետությունն ու այստեղ ապրողներս։ Ուզում ենք բացառել Հայաստանի համար վտանգավոր զարգացումները, պետք է մեր ամբողջ ռեսուրսն ուղենք Արցախում ստեղծված իրավիճակը փոխելուն։ Դրա համար կան տարբեր մեթոդներ՝ դիվանագիտական, քաղաքական, միջազգային իրավական, տեղեկատվական եւ ի վերջո հանրային դիմադրության ձևեր։ Եթե Ադրբեջանը շարունակի անխոչնդոտ խախտել բոլոր պայմանավորվածությունները եւ մնալ անպատիժ, ապա ծավալապաշտական եւ ագրեսիվ նկրտումներով այս երկիրը վերջնականապես դուրս կգա վերահսկողությունից, դառնալով սպառնալիք ոչ միայն մեր, այլև ամբողջ տարածաշրջանի համար։ Ապրիլի 24-ին մենք սգում ենք 1915 թվականին Օսմանյան կայսրությունում ցեղասպանության ենթարկված մեր 1.5 միլիոն հայրենակիցների հիշատակը, բայց մենք մեր պատմությունից ոչինչ չենք սովորում եւ 108 տարի անցել մենք կրկին ահազանգում ենք ցեղասպանության եւ հայրենազրկման վտանգի մասին։ Մենք մեր սխալների, ուրիշների վրա հույս դնելու, ոչինչ չանելու եւ իշխանությունների առջեւ որևէ պահանջ չդնելու արդյունքում կարող ենք զրկվել ոչ միայն կյանքից, արժանապատվությունից, այլև հայրենիքից ու պետությունից։ Սա անթույլատրելի է, եւ որքան շուտ մենք հասկանանք, որ Հայաստանի ճակատագիրը լուծվում է այսօր Լաչինի միջանցքում, այնքան արագ կանցնենք գործնական քայլերի։ Այսօրվա թողարկումը կավարտեմ Նժդեհի հետևյալ խոսքերով, որոնք հստակ բնութագրում են ստեղծված իրավիճակը։ Մի ժողովուրդ, որի որոշ տարերը կարծես արդեն հաշտվել են, իրենց ցեղի գլխովին կորչելու մտքի հետ եւ ցուցադրում են մահվան դատապարտվածի հոգեբանություն։ Սրանք արևելյան ճակատագրապաշտությամբ ամեն ինչ թողել են բախտի կամքին եւ անհանգստանալու պատճառ չունեն։ Կան եւ այնպիսիները, որոնք ուզում են եւ անկախ հայրենիք ունենալ, եւ վաղը պարտված տեսնել արտաքին թշնամուն, բայց նախապատրաստվելու փոխարեն խոսում են ու գրում միայն։ Եվ գրեթե բոլորն էլ շարունակում են զարմանալ միամտորեն, թե ինչու է աշխարհը անտարբեր մնում մեր Գողգոթայի հանդեպ, թե ինչու մենք սպեղանու ենք սպասում, բայց նորանոր վերքեր ենք ստանում։ Այսքան այս թողարկման համար, որքան էլ փորձենք ձեզ ներկայացնել հակառակորդի պլանները, ամենակարևոր հարցը մնում է դրանց դիմակայելու կամքն ու ցանկությունը։ Իսկ ես վստահ եմ, որ մեր ժողովրդի մեջ այդ ներուժը կա։